Քննարկենք այդ հաջորդ քայլը, ինչպես եք տեսնում միահամուղ կետով։ Մեզ պարակտում պետք չի, մեզ պետք է հենց միասնություն, որի շուրջ երևի թե մեր երեքվա մի քանի օր առաջվա քայլը այսօր հասցրեց դրան։ Մի բան էլ հստակեցնենք, Արտուր Շիբովչյան, ոչ թանունի նախաձեռնության անդամ, կարծիքները շատ են, որ մենք բավարարված ենք Սերժ Սարգսյանի հայտարարությամբ, որ մենք հետ ենք քաշել, որ մենք նահանջել ենք, նորից կարծիքներ կան, որ ոչ թալանի նախաձեռնությունը հրաժարվում է փողոցային պայքարից, հաջողություն է մաղթում փողոցին, չկա տենց բան, մենք մեր թիմով, համակարգող խմբով գնալու ենք Բաղրամյան, կանգնելու ենք ժողովրդի կողքին, մենք փորձելու ենք միասին լուծումներ գտնել, մենք նշում ենք, որ փողոցում մնալու ենք, պայքարելու ենք, սակայն ընդլայնելու ենք ոչ միայն փողոցում, տարբեր հարթություններում մեր պայքարը ընդլայնելու ենք, մինչև հասնենք մեր նպատակին։ Փողոցում պայքար ասված ներողություն լրացնող հարց է։ Դուք իջանք ազատության հրապարակ, ինչպես եւ բոլորը սպասում էին, պիտի այդտեղ նստածույթ անեք, բայց գիշերը հայտարարեցիք, որ չէ, գիշերելու տեխնիկական պատճառներով։ Ո՞րն էր տեխնիկական պատճառը եւ արդյոք ձեր հարթակը մնում է ազատության հրապարակ։ Մենք որպես այդպիսին հարթակ չենք նշել սկզբանը, մենք նշել ենք մի վայր, փորձում ենք գտնել մի վայր, որտեղ կա լուծում։ Դա կլինի ազատության հրապարակը, դա կլինի Բաղրամյան փողոցը, դա կլինի հրապարակը, որպեսզի կարողանանք քննարկել եւ հասկանալ, արդյոք այն ինչը այսօր կատարվում է, արդեն 7-ը մենք նստած ենք եւ բացի այն, որ մենք հերթական անգամ անհանդուրժողականություն ենք ցուցաբերում, այսպես ասած, հա փողոց ենք փակում կամ ինչ որ նստածից ենք անում եւ այլն, բացի այդ մենք այլ ինչ կարող ենք անել։ Իսկ դրանից զուտ որպեսզի կարողանանք հասկանանք ինչ ենք անելու, պետք է դուրս գանք, որպեսզի հասկանանք։ Իսկ դուրս գալու մեր ամբողջական չէ, դուք ներդ եք տեսակ, մեր թիմի անդամներից շատ շատերը եկ եղան հենց այդտեղ, պարզապես ոչ հարթակում, որովհետև այստեղ մեր խնդիրը հարթակում լինելը չի, մեր խնդիրը էլեկտրային էներգիայի թանկացման դեմ պայքարելն է եւ գտնել լուծումը։ Իսկ նստածույթի մասով երևի արդեն դուք ձեր հարցի մեջ ասեցիք, որ նախորդ հարցի մեջ մենք բարձրացանք Բաղրամյան փողոցը քննարկումներ անելու եւ այդ մեր ստեղծածը եւ իրենց ստեղծածը փորձելու հասկանալ, արդյոք իրենք կարող են իրար հետ աշխատել ընդհանուր հարթակում, արդյոք կարող են մեր մտածածնե ճիշտ է իրենց մտածածնե ճիշտ եւ այսպես զուտ բանակցությունների առումով դա կարող ենք ասել տեխնիկական խնդիր, կարող ենք ասել ինչ-որ խնդիրներ, որովհետեւ այստեղ տեխնիկայի խնդիր չկա, մեր տեխնիկան մաքսիմումը հողներ եւ երկրի որ պետք է քնենք։ Այսօր ազատություն մնալու է, գիշերելու է, հստացությունը։ Նստածույթ իհարկե կարծում եմ ոչ հիմա ընթացքում կիմանանք մեր հաջորդ քայլը։Շատ մասնագետներ այսօր կարծիք են հայտնում, որ աուդիտը որպես այդպեսին ոչինչ էլ բացահայտել չի կարող։ Մենք պարբերաբար հանդիպումներ ենք ունեցել եւ այսօր նույնպես ունենալու ենք մասնագետների հետ հանդիպում։ Վերջապես հասկանանք, եթե աուդիտ, ապա մեր դերը որն է այնտեղ, ինչ լիազորություններ ենք ունենալու, արդյոք ընդհանրապես մեզ ընկրկելու են որպես ինչ որ այնտեղ ցույց տան մարդկանց, որ տեսեք հասարակական ներկայացուցիչներ կան եւ այլն եւ այլն, արդյոք ընդհանրապես այդ լեգիտիմությունն ապահովելու համար է ռեալ տեսնենք խնդիրը եւ բարձրացնենք։ Զուտ այս հարցերի պատասխանները ստանալու դուք էլ շատ լավ գիտեք, հասկական բազմություն համակարգել եւ միևնույն ժամանակ կարողանալ անցկացնել հանդիպումներ մարդկանց հետ, հասկանալ խնդիրը որտեղ է։ Մենք հաջորդ քայլ ինչ ունենք, մենք ուղղակի այնտեղ չենք կարող այս լուծումները ստանալ։ Այս բանը չէ, որովհետև մասնագետներն են խնդրել, որ անունները չհրապարակվեն, մինչև գտնենք լուծումը, հա՞։ Դեռ ոչ են ուզում, որ հասկանալի է պատճառները, որովհետև ամեն մեկը իր գործունեությունը չի ունենում։ Վախենալու, եթե ամեն ինչ իրականացրել եք օրենքի շրջանակում, այ իրենք լուրջ վախենալու բան ունեն, որովհետև գործեցին շատ անօրեն եւ այդ անօրինության համար վստահ եմ իրենք պատասխան են տալու, որովհետև մենք պահանջել ենք պատասխան։ Արաքնյուս Գալստյան շողի կարարակցուզեմ, դուք նշեցիք, որ պարակտում չկա խմբում, բայց երեք ոչ թալանի նախաձեռնության մեկ այլ անդամ Արմեն Մկրտչյանը հայտարարեց, որ որևէ կապ չունի Արմեն Մկրտչյան, որ որևէ կապ չունի խմբի հետ եւ պատճառաբանեց, որ կորված է խմբի համերաշխությունը։ Ուրեմն Արմեն Մկրտչյանը երբևէ չի եղել համատարածում դիանա, միգուցե դա դիմացությունն է եղել, միգուցե դա մեր թերացումն է եղել, որ ժամանակի ողջ համակարգը խմբի աշխատողների ամենը չի հրապարակվել, թե՞ ուզ մամուլ։
չենք ֆիքսվել այդ փաստի վրա, ասում ենք, գիտեն նաև նա մեր թերացումն է, բայց Արմեն Մկրտչյանը երբևէ չի եղել ոչ թալանի շարժման համակարգող խմբի անդամ։